Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ Հայաստանի արտաքին եւ ներքին ընթացիկ զարգացումները օնլայն տեսակապով կքննարկենք Ռուսաստանի եւ ԱՊՀ հարցերով IGS ընկերության ավագ վերլուծաբան Լիլիթ Գևորքյանի հետ։ Բարև ձեզ, Լիլիթ։ Բարև ձեզ։ Արդեն երկրորդ օրն է, մենք տեսնում ենք, որ ադրբեջանական զինված ծառայողները փակ են պահում Գորիսից Կապան տանող միջպետական ճանապարհը եւ բանակցությունները խնդրահարույց հատվածի վերաբացման շուրջ ավարտին չեն հասցվել եւ օգուտ չեն տվել։ Ըստ ձեզ ինչ է կատարվում այսօր Հայաստանի սահմանների շուրջ, ինչ օղակ է սեղմվում եւ որոնք են դրանց ներքին պատճառները։ Բավականին հստակ մարտաբարություն ունի Ադրբեջանը, նրանք չեն թաքցրել, թե ինչի են ցանկանում հասնել։ Արցախում պատերազմում հաղթանակից հետո եւ հաշվի առնելով Հայաստանի թե ռազմական ընդունություն եւ քաղաքական ղեկավարության ընդունությունը, Ադրբեջան փորձել է կորզել այն ամենը, ինչ որ հնարավոր է։ Իդեպ ժամանակն էլ առանձնապես Ադրբեջանի դեմ հիմա չի աշխատում։ Իրենք կարողացել են բավականին լավ նաև ռեգիոնալ դիվանագիտական կոնսենսուս ձևավորել եւ ըստ էության առաջ են տարվում այն տարբերակը, թե սահմանագծման, սահմանազատման, ինչպես նաեւ ճանապարհների բացման, ճանապարհներ, որոնք բացառապես ծառայելու են Ադրբեջանի շահերին։ Հայաստանի համար որևէ առավելություն չի լինելու այդ ճանապարհների բացելուց։ Եվ սա ուղղակի շատ լավ օրինակ է եւ հիշեցում, որ միջազգային հարաբերություններում դիվանագիտությունը կատարվում է տարբեր ձևերով, այդ թվում նաև ուժի կիրառմամբ, ինչի Ադրբեջանը անում։ Եթե խոսեցի, քանի որ սահմանազատումից վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի նիստի ելույթում նշեց, եթե նկատել եք, որ վերջերս Ադրբեջանի կողմից նման հայտարարություններ սահմանազատման եւ սահմանագծման չեն հնչում, ըստ ձեզ ինչով է դա պայմանավորված? Ադրբեջանը հստակ որոշել է ուժի կիրառմամբ իրականացնել այն։ Գիտեք, կան Ադրբեջանը ունի ծրագրեր, մինիմում եւ մաքսիմում ծրագրեր։ Մաքսիմում ծրագիրը իմ կարծիքով, եթե միջազգային եւ ռեգիոնալ իրադրությունը թույլ տա, դա Հայաստանի հարավում հայելային արցախյան իրավիճակի ստեղծումն է, այսինքն վերցվում են տարածքներ, հայտ է ներկայացվում այդ հայկական տարածքների նկատմամբ, հայտ է ներկայացվում, որ այդտեղ դրանք ադրբեջանաբնակ են եղել եւ այլն, ստեղծում է միջանց դեպի Նախիջևան, որը հետո հավասարազոր կհամարվի օրինակ Նաչինի միջանցքին։ Այսինքն Հայաստանի հարավը դառնում է արցախյան հակամարտության մի մաս, այսինքն արցախյան կոնֆլիկտը դառնում է Սյունիք արցախյան կոնֆլիկտ։ Կարծում եմ, սա հենց իրենց առավելագույն պլանն է, ինչպես նաև Հայաստանի ամբողջ արևելյան սահմանով իրենց դիրքերը առաջ բերելու եւ նաեւ ինչու՞ չէ, նաեւ սառեցնելու, եթե դելիմիտացիայով դրան չհասնեն։ Ի վերջո, տարածաշրջանում որ ժամանակ անց ըստ էության նաև կհաստատվի որ ստատուս կո, եւ Ադրբեջանը հասնելու է լավագույն պայմաններին, եթե այդ ստատուս կոն հաստատվի։ Իսկ Ադրբեջանի համար այդ ստատուս կոն եւս առավելություններ ունի, որտեւ եթե կոնֆլիկտ ըստ էության չի լուծվում, ապա Ռուսաստանի հետ Ադրբեջանի այդ առևտուրը, դիվանագիտական այսպես ասած, այսինքն Ադրբեջանի ինտեգրացիան եւ այլն, դրանք եւս հետաձգվում, որը իսկապես հոյակապ է Ադրբեջանի համար, որովհետեւ ի վերջո աշխարհակաղակական փոփոխությունների արդյունքում Ադրբեջանը պարզապես կարող է որոշ ժամանակ անց նաեւ պահանջել ռուսական զորքերի դուրսբերումը Արցախից։
Քաղաքագիտական շրջանակներում տեսակետ կա, որ Հայաստանին կպարտադրվի ստորագրել Բաթումի տխրահարճակ պայմանագիրը, դրան նման մոդեռնիզացված մի տարբերակ, երբ Հայաստանն էր մնում մեջ միացին Սևանը եւ Երևանը, եւ ինչպես գերմանացի դիվանագետներից մեկն էր նշել, հայերին Սևանում լողանալու տեղ էին թողել, սակայն արևիտակ չորանալու տեղ չէին թողել, որքանով է հավանական համարում նման զարգացումներ հաշվի առնելով այս տեմպերը, որը մենք տեսնում ենք այսօր եւ դիմադրության պակասը։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի իշխանությունները, նաև ընդդիմությունը, որը ունի հսկայական ռեսուրս, որ ինչպես տեսնում ենք, բոլորովին չի օգտագործվում, ըստ էության որոշել են հրաժարվել այն բոլոր գործիքներից, որ միջազգային իրավունքը տալիս է պետություններին իրենց պաշտպանելու համար։ Հայաստանի կառավարությունը ըստ էության գործում է իբրև համայնքային ղեկավարություն, Հայաստանը ներկայացում է կամ ժողովուրդը ներկայացում է իբրև հետապնդվող կրոնական թե էթնիկ փոքրամասնություն, որը պաշտպանության կարիք ունի իրենց հիմնական պաշտպանի այն Ռուսաստանի կողմից։ Որևէ գործիք չի կիրառվում եւ ըստ էության Սա է Հայաստանի հիմնական թուլությունը։ Եթե համատենք աշխարհում կան շատ տարբեր փոքր երկրներ, որոնք ունեն բավական լուրջ անվտանգության խնդիրներ, կան երկրներ, որոնք մի քանի անգամ ավելի փոքր բնակություն ունեն, քան Հայաստանը, կան պայքարի տարբեր ձևեր, դա միայն դիվանագիտական չէ և ուղիղ ռազմական արճակատուններ չեն։ Իմ կարծիքով այստեղ խնդիրը քաղաքական կամքի բացակայությունն է։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որոշել է, այսինքն հանձնել է այդ կամքը, քաղաքական կամքը երկրի շահերը պաշտպանելու, և ինչպես տեսնում ենք խորհրդարանի հարճակ տեսարաններից, ըստ էության քաղաքական էլիտան չի ցանկանում այդ կամքի վերարտադրությունը, չկա այդ կամքը, եւ դրա բացակայության պայմաններում, այո, եթե մի պետություն որոշում է գործել որպես ոչ պետություն, ապա ի վերջո այն անկայունության օջախ է դառնում եւ շրջակա պետությունները կվերցնեն այն, ինչ որ կարող են վերցնել։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարեց, որ Հայաստանը ի վիճակի չէ պահպանելու իր սահմանները եւ արժանի չէ պետություն ունենալու, պահելու։ Եվ քաղաքագետ Հրաչ Հարզումանյանը գտնում է, որ վիճակը իսկապես ծայրահեղ ծանր է, թեև այդ գիտակցումը չկա, ինչպես նշեցիք, քաղաքական էլիտայի շրջանում, որ չավարտված պատերազմը, իսկ ավելի շուտ այդ փաստը չընդունելը, որ պատերազմը չի ավարտվի, բերեց քաղաքական դաշտի ոչնչացման, եւ որ կապան այդ հատվածում կապանի ճանապարհին ադրբեջանցի զինվորները ազգային ժողովի պատգամավորներից եւ քաղաքական էլիտայից վերցրեցին նրանց մանդատները եւ ֆունկցիաները։ Ոչ միայն հարավում, այլ նաեւ Հայաստանի հյուսիս արևելքում էլ ցույցում են, որ մենք տեսնելու ենք իրավիճակի վատթարացում։ Խնդիրը այն է, որ իսկապես արմատները մի քիչ ավելի խորն են, բայց հայկական էլիտայի մեջ կա այն մտայնությունը, որ պատերազմից հետո, այսինքն եթե խնդիրը Արցախն էր, Արցախի հարցը ըստ էության հիմա քիչ թե շատ փակ է, ուրեմն պիտի հետ վերադառնանք ստատուս քվոյին։ Երկրորդ այն սխալ մտայնությունն այն է, որ այս ռեգիոնում, եթե այս կոնֆլիկտը տարածքային, որ դիտվում է իբրև տարածքային կոնֆլիկտ լուծվի, ապա գալու է խաղաղության դարաշրջանը։ Իսկ թվում է սա պարզապես ցույց է տալիս հենց այդ ստրատեգիական մտածողության բացակայություն եւ նաեւ հենց նույն հարևան երկրի ստրատեգիայի ստրատեգիան հասկանալու բացակայություն։ Եթե անգամ Ալիևյան կլանը չլինի իշխանություն, Ադրբեջան դա նոր ձևավորած եւ բավականին նպատակաուղված երկիր է, որ ունի հստակ
քաղաքական ծրագրեր տարածաշրջան եւ ունի քաղաքական էլիտա եւ բացի դրանից բնակչություն, որը արդեն երկար տասնամյակներ դաստիարակվել է այն մտայնությամբ եւ ինքնությամբ, որ Հայաստանի գրեթե մեծ մասը պատկանում է Ադրբեջանին։ Բացի դրանից ազգայնականության քարտը եւ այս ագրեսիվ քաղաքականության քարտը միշտ էլ բաղկանին արդյունավետ քարտ է, որ այդ երկրի ղեկավարը կամ ապագա ղեկավարները կարող են օգտագործել։ Այսինքն, երբ որ հայտարարվում է խաղաղության դարաշրջան, դա ենթադրում է, որ այդ խաղաղության միակ խոչընդոտը եղել է Հայաստան եւ հայ ժողովուրդը եւ Արցախը։ Իմ կարծիքով սա հայտարարակ արդյունքների հասցնելու, որովհետև ենթադրություն բնավ հիմքեր ունի, ենթադրությունը նաև չի ներառում աշխարհակաղակական վերլուծություն եւ թյուր կարծիք ունի այսպես կոչված միջազգային հանրության, միջազգային կարծիքի եւ այլնի մասին։ Տարածաշրջանը, որտեղ Հայաստանն է գտնվում, ունի կոնֆլիկտներ, այդ կոնֆլիկտները հին են եւ պատճառ կա, թե ինչի են դրանք հին։ Ցանկացած ղեկավարություն պետք է մտածի, թե ինչպես կարող է այդ կոնֆլիկտները օգտագործել իշար Հայաստանի կոնֆլիկտների լուծումը եւս հնարավոր է, բայց դրա համար Հայաստան պետք է լինի բավականին ուժեղ, հատկապես ռազմական ուժեղ վիճակում, եւ ամենակարևորը պետք է ունենա դիվանագիտական այնպիսի հզոր արսենալ, այնպիսի հզոր զինանոց, այնպիսի հզոր դաշինքներ ոչ թե մեկ երկրի, այլ կարևոր խաղացողների հետ, որպեսզի այս հարցը լուծվի։ Հակառակ դեպքում խաղաղություն եւ ստատուս կվոն ի վերջո կգա, բայց ինչպես ոչ միայն հայ քաղաքագետներն են նշում, այլ նաեւ ռուս քաղաքագետները, որոնք Կրեմլին նայ մոտ են, գուցե Հայաստանը պետք է համակերպի այն փաստի հետ, որ ունենալու է Աբխազիայի նման ստատուս եւ շատ ավելի փոքր տարածք։ Շնորհակալություն հարցազրույցի մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ, որ օնլայն տեսակապով զրուցում ենք Ռուսաստանի եւ ԱՊՀ հարցերով IHS ընկերության ավագ վերլուծաբան Լիլիթ Գևորքյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։